կարող է Հələ ասեք ինչի մասին եք գրում։ Ուրեմն Անուն ազգանունը։ Թորոսյան Ռուզիկ, մեքենա է վարում, մեքենա Թորոսյան Ռուզիկ։ Կանգնացրել ինձ ավտոյի մեջից։ Իրոք եմ ասում, էդի մարդիկ էլ եղել են երևանում։ Ձեռները գցը, դուռը բացել են, քաշել 21 տարեկան էր։ Ով։ Բարեկան, դες չեմ ուզում էլ Ոստիկանություն։ Հա, ոստիկան։ Դա մեզ հայհոյում է, բան ասում եմ, այդ ցավը տանեմ, ուղևորել կա մեջը, Яндексով, ես գյուղացի տեղ եմ, օրավարձով մեքենա եմ եկալ։ Այդ օրվանից դա ասամ մի վիճակի չեկամ, ավտոն Տեսեք, եթե դուք ինձ գրել եք, կարող է ես չհիշեմ, ես նախարարին ինչքան շուտ 2002 թվից գնում այդ դատերը, հետո դե տես պարոն Փաշինյան, այդ էլ լրիվ անցան։ Ուրեմն ասել Ինչ եղավ, լավ, արդյունքում ինչ եղավ։ Իմ վարորդականից իրանք զրկել են, ասենք ես չեմ հասկացել, որ չենթարկվել է 2 տարի է, էդ էլ եմ սպասել։ Դատերին գնացել են, ոչ մեկ չի եկել, թողել են կիրովական, ոչ մեկ չի դու մնացել դուսը մի ձևի։ Խնդիրը որ ուզում եք լուծենք, ո՞րն է, որ գնացել եմ, տեսականը տվել եմ անցի, ասել են ոչինչ։ Հիմա այդ ուրախությունից եկել եմ, իմ պայուսակս կորցրել եմ, ազնագիր, բոլոր այդ տեսականի թուղթը հիմա տված է։ Չեմ կարացել բանը, այդ էլ դոկումենտ չունեմ, որ գնամ բանը տամ։ Ինչ եք ակնկալում, որ ես անեմ Հիմա գնացել եմ պասպորտս, որ ուզեմ հանեմ, գնամ հանեմ, ինձ ասում են դու բան, այդ ռոզիսկ ես, ուշում, հետախուզման տակ ես, համբերի ես ակնկալում, քեզի կձերբակալեն, ես թողե գնացել։ Ոնց համբերի ես ակնկալում։ Հա, բա պետք է կանչեն, որ գան տանեն։ Ես թողե գնացել եմ։ Ասում է դիմել եմ անձնագրայինի, ասում ասցին համբերի։ Համբերի ես ակնկալում, հա, որ տանեն, փակեն։ Հելը հենց հիմա ես հենց Հիմի ուղիղ եթերում ես, հիմա որ նայեն, հեսա գալու են, գանձերից ձերբակալեն քեզ։ Կարան հիմա տանեն էլ։ Ինչ եք ակնկալում, որ անեն։ Այն են արել, մտնում իրանք իսկ տեղյակ չեն։ Տիկին նախարար, հետախուզվող են բռնել, եկեք ձերբակալենք։ Հետախուզման մեջ եմ հենց հիմա։ Ասին բանա, ինձ չեն ասել, որ ես զրկված եմ, իմ վարորդականը մոտս եղել, իրողականում ասում, հոպես, մի հատ պատմություն։ Չէ, բայց առանց կատակը մի կողմ ինչ եք ակնկալում, որ ձեզ համար Ես ուզում եմ իմ անձնագիրս ասես տան, ես այդ հարցերը հետո մեքենա ձեռք բերեմ, գոնե, եթե մուծելու բան կա, մուծենք, մի ձևի ապրենք։ Տիկին Դավոյան, Տիկին Դավոյան, էս օգնականս տեղ։ Տիկին Դավոյան, մեր ընկերը հետախուզվում է, պետք է կազմակերպել, որ իրան ձերբակալեն, հա։ Անձնագիրս տան։ Մի հատ հələ տեսեք անձնագիրը ինչի չեն տալիս էլի։ Մի հատ կարող եք կոորդինատը փոխանցել պարոն Ղազարյանի համար ունեք, նախարարի տեղակալի, ներքին գործերի։